Մասնակցելու եք ընտրություններին։ Բա ինչու՞։ Որ գյուղապետն ա մեր հարցերով հետաքրքրվում, որ ես էլ իրանց ընտրեմ։ Ինչի դիմել եմ, մերժել են։ Մի հատ տեղեկանք իմ գնացը գրելու չեն թողել, չէին գրել։ Իսկ ինչ տեղեկանք։ Չեմ իմանում, աղջիկաս մի երկու տարի առաջ այդ մանկապարտեզի դիմացը մի հատ դպրոցի շենք կար, երկու սենյակ տվեցին, որպես անապահով ծնողազուրկ չորս երեխա, երկու ամիս երեխես մնաց, մենակ ինքը չէր մնացողը, տարբեր մարդիկ կային մնացողներ, որից երկուսը մահացան, այն մնացածը բանվորներ էին, այդտեղ էին ապրում, մի խոսքով։ Այդ դրանք սա գնացին, այնյան հանեցին երկու ամսից հետո աղջիկաս նորից բերինք, մենք սենյակ տրամադրենք, 200,000 լույսի փող էին ուզում։ 200,000։ Այո, 200,000 գյուղապետարանի աշխատողն եկել տունը անձամբ ասել էր, բեր 200,000 լույսի փող մուծի, որից երեխեքից մեկը գլխուղեղի կաթվածով ծնված երեխա է, ինվալիդ, ամեն օր վերականգնողականները, հիմի մոր հետ վերականգնող, ոչ մի օգնություն, ոչ մի ուշադրություն, ոչ մի բան։ Չեմ ճանաչում ոչ մեկին։ Չեք ճանաչում։ Չէ, մենք ստես 6-րդ տարին ա, որ եկել ենք Արագածոտնի մարզից, առել ենք էս տունը, իմ հիվանդության պատճառով բարձր շաքար ունեմ։ Չեմ ճանաչում ոչ մեկին։ Ում էլ դիմել եմ, մերժել են, ոչ մի բանով չեն ընդառաջել։ Դաժե ուզում էինք աղջիկաս էս սենյակը որ տվինք, էս դիմացը մի պուջուր բուդկի պես բան սարքեինք, մատերիալը օգնություն բերեն տվեցին, ամուսինս ու աղջիկս գնացին գյուղապետին դիմեցին, կտրականապես մերժեց, չթողեց սարքեինք։ Ջուր չունենք, ջուրը այ էսքան տեղն ա, փողոցն ա, տրուբեն, էսքան տեղը պիտի բերեն, դիմեցի ջրմուղի աշխատողին, ասում ա՝ բեր 150,000 մուծի, էս 2 մետրը բերենք հասցնենք դրա դեմը, մնացածը դուք պիտի անեք, ես էլի վիճակի չեմ։ Ոչ մեկը ոչ ընդառաջում են, ոչ մի բանով ոչ օգնում են, ծանրաբեռնված ընտանիք, հիվանդ երեխա, այն օրվա գրկի փոքր երեխեն էլ ա հիվանդ, տանում ենք էլի վերականգնողական, ոչ մի օգնություն։ Էս վերջերս աղջիկս դիմեց ստիպված, սուր անկյուն է, եկավ օգնեցին, շատ շնորհակալ ենք երեխի գոնե մի քանի ամսվա այդ վերականգնողականի մուծումների համար օգնեցին։ Շատ շնորհակալ ենք իրանցից։ Այդ մի օգնությունն ա, որ տեսել ենք մենք այդ հիվանդ երեխի նկատմամբ։ Մենակ այդ մեկն ենք դիմե, մեկ էլ Կարմիր խաչը նոր ա գրանցվել, բայց թե էսին օգնեն, չօգնեն։ Քանի երեխա ունի։ Չորս երեխա, փոքրը որ հիվանդ ա, հիմի նախ վերականգնողական է Նորագյուղ։